Հայաստանում 2020 թվականին տեղի ունեցած 44-օրյա պատերազմից հետո քաղաքական ուժեր և հանրության մի հատված, պահանջեց Նիկոլ Փաշինյանի հրաժարականը։ Սակայն աստղաբան Լուսյա Հակոբյանը Նիկոլ Փաշինյանի պաշտոնավարման հետ կապված այլ կանխատեսումներ ունի, ասում է՝ տիեզերքն է որոշելու, թե երբ է նա հեռանալու։ Դեռ չի հեռանա։ Բայց ես իրան չեմ նշանակում, ոչ իրան նշանակում էին, ոչ էլ իրան հանում էին։ Իր աստղերը դեռ ճիշտ, ասեցին ապրիլին պետք է դուրս գա, կսպասենք, դուրս գա թե ոչ, ոչ, հետո մայիսին են ասում ոչ, ես ես երեք տարի լսում եմ, որ ինքը դուրս է գալ, դեռ ոչ, բայց ոչ մեկն էլ հարատև չէ, ժամանակը կգա, տեսերքը կորոշի ու դուրս կգա, բայց ինչի ինչքան, որ այսքան այդքան բաներ իմ ականջը հոգնել է, ես բացարձակ լուրեր չեմ լսում, ոչ մի ինֆորմացիա, ով ինչ խոսում է չեմ լսում, որովհետև սուտ է, չափազանցրած է, եթե ես պետք է խոսեմ, ասեմ, ոչ, սա սենց չի, սենց է, դա սեն ինչ ես պաշտպանում, դու սենց ես, դու նենց ես, այդպես չի, թողեք թող մարդն աշխատի, ինքը մենակ է, եթե իրոք այդքան հայրենասեր են, եթե իրոք մտածում են Հայաստանի մասին, ուզում են այս վիճակից հանեն, սխալ բաներ ունի, բոլորս էլ գիտենք, մտածող մարդիկ գիտեն, որ այո ինքը անում է սխալ բաներ, ամեն առաջի սխալը, ամենից առաջի, որ պատժելություն Հայաստանում չկա, ով որ մեղավոր է, նա պետք է պատժվի, չբռնի պաստողնը, չբռնի պաստողնը։ Բացի այս աստղաբանը Արմլուր լրատվականի հետ զրույցում նկատեց, որ մարտի սկզբին մեր հանրապետությունում լարվածություն է սպասվում, ավելին մեր զրուցակիցը շտապեց տեղեկացնել, որ այն ինչ եղավ 2020 թվականին, այս տարի նման բան չի լինի։ Մինչև տարվա վերջ սպասենք, որտե մայիսի 10-ից հետո, թե 15-ից հետո է հիմա նայեմ, ընդեղ Յուպիտերը կփոխվի կմտնի խոյ համաստեղություն մինչև հոկտեմբերի վերջին։ Արդեն կսկսի մարդկանց շատերի մոտ եսը աշխատել, եսը իրավունքը, ընդեղ խոյան մտնում, ես եմ որ կամ, բայց այն չի լինի ինչը, որ մենք տեսանք 20 թվականին, հիմա մարդի 3-ից մինչև 6-ը ես լարվածություն տեսնում եմ, ընտերքի հետ կարող է լինի չի բացառվում, այդ երկրաշարժային վիճակը, պատերաս, որ ինչ-որ ուտենց այդ որ եղավ, ես դա չեմ տեսնում, բայց լարվածություն լինելու է,